Ուրեմն, ինչպես երեկսից էի սիրեիներ, մենք ուրեմն պիտի ամեն օր փորձենք գարջ Սուրբ Գրային համարովմը, օրվան խոգումը ունենանք, և այդ համարը կամ այդ մասը մեզի խոգալու առիթը լա ամբողջ օրը. Եվ այսօր ես ձեզի ընդրեցի խոսիլ Բողոս Արաքյալի նամակի Դիմեթիոսի, առաջին Դիմեթիոսի գրված նամակի 4-րդ գլխու, առաջին և երկրորդ համարները, թեպետ ծերդողություն, այսին օրվան տուղթը, մեգեն 12 համարն է, բայց բավարարվինք ամեն օր մեկ համարով, որպեսի կարողանանք դա մեր միտքը պահել և ամբողջ օրը այդ մասին մտածել. Այսօր 19 հունվարն է 2024 թվականը և Արաքյալը իր նամակի մեջ Դիմեթիոսի 4-րդ գլխու առաջին և երկրորդ համարի մեջ կսե. Ես Սուրբ Հոգին հայտնաբերես ասում է, թե վերջին ժամանակներում ոմանք պիտի հեռանան հավատքից և իրենց ուշադրությունը պիտի դարձնեն մոլորեցնող ոգիների վրա և թևերի վարդապետությունների վրա, դարված սդախոսների գեղձավորությամբ, որոնց խղճմտանքը խարամված է։ Ինչ հասկնանք Արաքյալի այս երկու դողեն։ Արաքյալը գսե, որ վերջին ժամանակներուն հավատքեն մեծ շեղումը դեղի պիտի ունենա, այսին շեղում գրնահասնի նույնիսկ մինչև հավատուրացություն։ Շատ մարդիկ գսե պիտի հետևին մոլորեցնող ոգիներուն և թևերու ուսմունքներուն։ Այս մարդիկ նման պիտի ելան խորտակվող նավերու։ Եվ հարցը, որ ես ձեզ ուղեցի և անգամ ևս գուղեմ, որպեսի ավարդին ծերդողության, դուք գրեք նաև ձեր գարձիկը այն մասին, թե ինչու կարող է հարաճանալ այս շեղումը։ Իմ գարձիքով երկու հիմնական պատճառ, ըստ Արաքյալի անշուշտ է։ Առաջինը մոլորեցնող ոգիներու և սատանաներու ուսմունքներուն ենթարկվելն է, և սա բոլոր ժամանակներուն, և ինչու չէ, նաև և մասնավորապար մեր օրերում։ Խապուսիկ ոգիները և դիվային ուսմունքները այն ամենն են, որոնք մարդկանց կհերացնեն աստուծմե և անոր օրենք են։ Այսինքն, սիրեիներ, որևէ մեկ բան, որ մարդը կհերացնե աստուծմե և աստուծո օրենք են, դա կհամարվի խապուսիկ ոգիներ և դիվային ուսմունքներ։ Դա գրնա քրկիմը մեջ են լալ, գրնա մարդումը, ընկերիմը, բարեկամիմը միջոցով լալ, այս ինչը կամ այն ամեն ինչը, որը գհերացնե մեզ աստուծմե և անոր օրենքներ են, դա ամիջավես պետք է համարել խապուսիկ ոգի և դիվային ուսմունք։ Երկրորդ, գրոնական հերետիկոսություններ և մոլորություններ։ Օրինակ, ինչպես անոնք, որոնք կբնդեն, որ Աստված մեկ չէ, օրինակի համար, գան այսպիսիներ։ Գամ ինչպես ոմանք, որոնք կհայտարարեն, որ Հիսուսը Աստուծո որդին չէ, ինչպես ժամանակին գային Նեստորի օրերուն, այսօր նաև գան մարդիկ։ Երորդ, փիլիսոփայություններ և դեսություններ գան և գային բոլոր ժամանակներուն, որոնք գահագատրվին քրիստոնյական հավատքին։ Չեք գիտեր ինչու։ Հակառակ որ իրենք իսկ խոստովանին, որ քրիստոնյական ուսմունքը
ամենե վսեմ ուսմունքն է ապրելու որպես մարդ։ Բայց անով հանդերձ գհագաթրվին ոմանք քրիստոնեական հավատքին եւ պատճառը գկարձեմ այն է, որ իրենք իրենց գործերը խավարի մեջ են եւ խավարի մեջ ապրողը չի գրնար թիմանալ լույսին։ Մեկ այլ պատճառը Աստուծո պատվիրաններուն հագաճարող կամ հագակձող կամ հագասող վարգակի ձեր եւ կորձելագերբեր։ Օրինակ այն մարդը, որ շնության մեղքի մեջ կապրի, սպանության մեղքի մեջ է, սուդի մեղքի մեջ է, ինքը չի գրնար հավատքի մեջ գայուն եւ անսասան մնալ, որովհետեւ իր այս մեղքերը գհագասեն պատվիրաններու գործաթրման այս գործելագերբով եւ այս վարկակիցով։ Երբ մարդիկ գդրվին մոլորեցնող ոգիներու եւ թիվային ուսմունքներուն, որոնց մասին խոսեցանք, անոնք գլեկեն զաստված եւ գերտան չարի ճանապարհով։ Մեկ այլ պատճառը գեղձ հայտարարություններու մեջ գեղձավորություն։ Ինչ կնշանակե գեղձավորություն, մենք այս մասին շատ խոսած ենք։ Բայց այստեղ կնշանակե ցևացնել, թե գահավադա ենթական, առանց որ սրդի մեջ իրական հավատք ունենա։ Այս ցուցադրությունը, սիրելիներ, գրնա լալ պարքի, փողի կամ իշխանության պատճառով։ Օրինակները շատ են, ես կգարձեմ դուք բոլոր օրինակները լավ գիտեք։ Երբ մարդիկ գեղձավոր են իրենց հայտարարություններու եւ վկայություններու մեջ, հավատքի մասին է խոսքը անշուշտ, անոնք գործեն խապել ուրիշներուն եւ ստիպել անոնց հավատալ։ Սարսափելի է, մեկը որ չի հավատար, գեղձավորություններու մեջ կապրի, իր հայտարարություններով, իր վկայություններով գուզե ուրիշները ստիպել, որ հավատան, կամ որ ասեն, թե իրենք հավատացյալ են, մինչդեռ իրականության մեջ այսպիսիներ հավատացյալ չեն, այնքան ժամանակ, որ այդ վկայությունները եւ հայտարարությունները սրդի խորքերեն չեն կար։ Մենք տեսանք, թե ինչ են շեղվելու պատճառները։ Կոնե մի քանի պատճառ ուսումնասիրեցինք։ Բայց եկեք հետևանքներու մասին խոսինք։ Հավատքեն շեղվելու հետևանքները ինչ են։ Հավատքեն շեղումը, սիրելիներ, գրնալ լուրջ հետևանքներ ունենալ մարդուս վրա։ Երբ մարդը գշեղվի հավատքեն, նա գործընծնե իր հարաբերությունները Աստուծո հետ, եւ դա բնական արդյունք է։ Նա նաեւ գործընծնե ապահովությունը եւ հոգեոր հարմարավետությունը, այլ խոսքով գործընծնե խաղաղությունը եւ միությունը Աստուծո հետ։ Բայց բացի այդ,
Հավատքեն շեղումը գահանկեցնե ոչ բարոյական վարգակցի։ Երբ մարդը գշեղվի աստուզմե, նա գգործընցնե ճշմարտության մասին իր գիտելիքները։ Եվ նաև ոմանավանդ գգործընցնե պարին ու չարը դարբերելու կարողությունը։ Ինչպես խուսափիլ հավատքի շեղում են սիրեիներ, դա ամենակարևոր եզրագացությունն է, որում պետք է հանգինք, և սա պիտի լա մեր թասը այսօրվան։ Հավատքեն շեղվել են խուսափելու համար, մենք պետք է ծանոթ լինենք աստուծո խոսքին և ապրինք անոր օրենքի համաձայն։ Միայն ծանոթ լինել չի փավեր, այլ նաև պետք է ապրել անոր օրենքի համաձայն։ Իսկ չենք կրնար անոր օրենքի համաձայն ապրել, եթե մենք ծանոթ չենք անոր օրենքներում։ Մենք պետք է նաև զգուշանանք մարդոց մե, և մարդոց բերած քաղապարներեն ու քաղապարախոսություններեն, որոնք կփորձեն մեզ շեղել ճշմարիտ հավատքին։ Ցեզի մի քանի գործնական քաղապարներ, որոնք գրնան մեզ օգնել ամուր մնալու հավատքի մեջ։ Գարտացեք աստվածաշունչը կանոնավոր գերբով։ Ձեր առօրյայի մեջ հատկացուցեք բահեր կամ ռոբեներ, և բահեցեք կանոնավոր ձևով այդ բահերը և ռոբեները օրվա ընթացքին, գարտալու աստվածաշունչը։ Միացեք աստվածաշնչյան սերդողություններու և ուսումնասիրություններու, ինչպիսին է օրինակի համար հանաբազորյա հացը։ Երրորդ, աղոթեցեք, որ Աստված ձեզ իմաստություն դա, ճշմարտությունը գեղձիքեն դարբերելու համար։ Սա ամենակարևորն է։ Եվ չորրորդ, գտեք լավ շրջապատ, լավ ընկերներ, լավ բարեկամներ, ոչ թե լավ մուտել խմելու համար, այլ այնպիսի շրջապատ, որը գխրախուսեն ձեզ ապրելու հավատքով։ Արագս այս ինչ ուսուցան է, ինչ սորվինք այսօրվա սերդողութեն են, ինչ եզրագացության կանք։ Հավատքեն շեղումը, սիրեիներ, իրական վտանգ մնե, մանավանդ այսօր, որը գսպարնա ոչ թե միայն նոր սերունդին, ոչ թե միայն մեր երեխաներուն, այլ գսպարնա նույնիսկ մեզ, որ մենք ապրած ենք, աջած ենք հավատքի մեջ։ Գսպարնա յուրաքանչյուր հավատացյալ, ոչ թե ցևական հավատացյալ միայն, այլ իսկական հավատացյալի նույնիսկ գսպարնա։ Սակայն, եթե մենք զգուշ լինենք ու հաստատում մնանք մեր հավատքի մեջ, այս ձևով միայն կարող ենք մենք մեզ պաշտպանենք այս վտանգեն, օրերը
շատ չար են սիրեիներ, օրերը շատ վատ են։ Երանի անոր, որ գրնա պաշտպանվիլ, հավատքի շեղում ունենալ է։ Այսքան այսօր ձեզ համար։ Ինչ սորվեցաք այսօր, կսպասեմ ձեր կոմենտ։